confrontation se déroulent dans la région du Karakounix, sur le territoire de l'Arménie, des affrontements armés. Ես լիովին տեղեկացված եմ, գիտակցում եմ, որ այն պահին, երբ մենք այս միջոցառումն ենք իրականացնում, ՀՀ տարածքում Գեղարքունիքում զինված գործողություններ են։ Et bien sûr, toutes nos pensées vont aux soldats morts, aux soldats blessés et à leurs familles. Եվ բնականաբար մենք մտքով զինվորների հետ ենք, զոհված զինվորների ընտանիքների։ Et nous savons très bien que ces événements se déroulent dans un contexte de dégradation continue de la situation aux frontières entre l'Arménie et l'Azerbaïdjan. Մենք նաև գիտակցում ենք, որ այս ամենը տեղի է ունենում մի կոնտեքստում, որտեղ ընդհանրապես հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակը վատթարացում կա։ Ce sont des événements qui suscitent l'inquiétude de la France. Սրանք իրադարձություններ են, որոնք առաջացնում են Ֆրանսիայի անհանգստությունը։ En ce sens qu'ils constituent une violation du cessez-le-feu. Որովհետև այն նաև հրադադարի խախտում է։ Et qu'ils participent d'une dégradation générale de la situation sécuritaire sur les frontières de l'Arménie. Եվ այն նաև դրա պատճառով նաև ընդհանուր Հայաստանի սահմաններին անվտանգային իրավիճակի վատթարացում է գրանցվում։ Face à cette situation, la France appelle à la reprise d'un processus politique entre l'Arménie et l'Azerbaïdjan. Այս համատեքստում Ֆրանսիան կոչ է անում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև քաղաքական գործընթացների վերսկսմանը։ Mais un processus politique qui doit être de bonne foi et qui ne saurait être mené sous la contrainte ou sous la force. Բայց այդ գործընթացը պետք է լինի արդար եւ չպետք է տեղի ունենա ուժի կամ այլ ազդեցության ներքո։ Naturellement, des contacts ont lieu entre la France, la Russie et les États-Unis dans le cadre de la coprésidence du groupe de Minsk. Բնականաբար կոնտակտներ կան Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Ամերիկայի միջև Միսկի խմբի շրջանակներում, pour contribuer dans un premier temps à l'apaisement des tensions. Որպեսզի նախ եւ առաջ իրավիճակի հանգստացմանը մեր ներդրումն ունենանք։ Et le moment venu, à la reprise d'un processus politique. Եվ երբ որ ժամանակը գա, արդեն մեր ներդրումն ունենանք քաղաքական գործընթացի վերսկսման մեջ։ Mais notre préoccupation immédiate, évidemment, c'est la situation aux frontières de l'Arménie. Եվ բնականաբար այս պահին մեր հիմնական մտահոգությունը Հայաստանի սահմաններին իրավիճակն է։ Ceci sans préjudice des autres points de l'accord du 9 novembre qui font encore l'objet de contentieux. Եվ բնականաբար մեր մտքում է եւ մենք չենք մոռանում այն ուրիշ կետերի մասին նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, որոնց հետ դեռ խնդիրներ կան։ Et notamment la nécessité de libérer tous les prisonniers détenus en Azerbaïdjan. Մասնավորապես բոլոր ռազմագերիների Ադրբեջանում պահվող բոլոր ռազմագերիների ազատման կետը։